Ան հարցերի նախար Մեսրոպ Առաքելյան, խնդրեմ պարոն Առաքելյան։ Շնորհակալություն։ Կառավարության այս միջոցառումը ենթադրում է նախորդ միջոցառման տրամաբանությամբ, քանի որ տեղի ունեցել նաև ավերածությունների հետևանքով վնասված անշարժ գույքի և շարժական գույքի մասով կորուստներ, միջոցառումը ենթադրում է քաղաքացիներին փոխհատուցել անշարժ գույքի վնասների հատվածով, մասնավորապես հիմնականում Սյունիքի մարզի և մի փոքր հատված նաև Գեղարքունիքի մարզում է, ընդհանուր առմամբ մոտ 75 միավոր անշարժ գույքի մասին է խոսքը։ Տարածքային կառավարման և նաև քաղաքաշինության կոմիտեի կողմից ներկայացված են հաշվարկները մարզպետաների միջոցով ավերածությունների թվային տեսքով փոխհատուցման չափի մասով, քաղաքացիներին կտրամադրի այդ փոխհատուցումը, քանի որ հիմնականում ավերածությունները փոքր չափի են կազմում վնասի փոխհատուցումը, միայն մեկ դեպքի մասով ունենք ամբողջական տան վնասված, որը հնարավոր չէ հետագա բնակություն այդվարում, այդ մասով լրացուցիչ քննարկում է իրականացվում կոնկրետ այդ ընտանիքին առանձին կացարանով ապահովելու մասով, նաև կան որոշակի վնասվածքներ շարժական գույքի մասով, այդ մասով լրացուցիչ կառավարության միջոցառում կներկայացվի նաև շարժական գույքի մասով կրած վնասների փոխհատուցման համար։ Հիմա մենք համոզված ենք, որ այս որոշմամբ մենք լիարժեք քաղաքացիների վնասը փոխհատուցում ենք։ Բացի մեկ դեպքից, որ նշեցի, որ տան ամբողջական կորուստ է, մնացած բոլոր դեպքերում վնասները փոխհատուցվում են։ Շատ լավ, այսինքն կանխիկ գումար ատրվում քաղաքացիներին, որպեսզի իրենք իրենց տաներին հասցրած վնասները վերականգնեն։ Քանի որ վնասները հիմնականում այս խմբի հատվածում փոքր են կազմում, նպատակարմար են գտել քննարկման արդյունքում գումարի տեսքով փոխհատուցել։ Շատ լավ, հարցեր որոշման նախագծի վերաբերյալ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, այսպիսով կարող ենք արձանագրել, որ Սյունիքի և Գեղարքունիքի մարզում քաղաքացիների տներին հասցրած վնասների փոխհատուցումը տեղի կունենա, իսկ արագություն ինչ ժամկետում մարդիկ արդեն իրենց գումարները կարող են ստանալ։ Առաջիկա օրերին արդեն կհաստատվի այդ մեխանիզմը, օնլայն տարբերակով դիմելու են ներկայացնեն տվյալները և 5 օրվա ընթացքում հաստատումը կլինի և փոխանցեն գումարը բանկային հաշվի։ Այսինքն էս պայց սկսած 10 օրվա ընթացքում կարող ենք հույս ունենալ, որ մարդիկ կստանան իրենց գումարը։ Մի քանի օր պետք է, առավելագույնը 10-20 օրվա ընթացքում ամբողջությամբ կավարտեն գործընթացը։ Պետք է առավելագույնը սարագ անել, դա բնական։ Հաշվի առնելով, որ նաև ցանկ արդեն ունենք, այսինքն անձենք նույնականացված են, աշխատակիցները նաև անձամբ կկապնվեն, չենք սպասի քաղաքացիների դիմումներին, հաշվի առնելով նաև, որ սահմանափակ թվով գյուղերում են գտնվում, նաև մեր գործընկերների միջոցով տեղական ինքնակառավարման մարմինների կաշխատենք, որ արագ պրոցեսը կազմակերպենք։ Շատ լավ, քննարկում ենք